Եթե այն ինչ-որ վատ բան լինի, Քրիստես ինձ կյանքում չեմ ների։ Եվ այն ինչ է կատարվում ստեղ։ Արդեցի։ Ում։ Դատասանի ժաննելը ասել։ Ես իրա երեխուն եմ սպանել, մեր երեխուն։ Հեչ չէ մտածի, որ մարդ կարա իրա թշնամու կնոջ կյանքը փրկի։ Մի խոսար! Խոսաս! Խավարան, այսօր ժամը 21-ին Armenia Premium-ի եթերում։